անչափ կարևոր բան է, որ դուք դա ըմբռնեք, թե ինչ է նշանակում ձեր տեզերական մտքի ուժը, բայց նաև տեխնիկական մասնագիտություն։ Պետք չի, որ դուք ունենաք բարձագույն կրթություն, պետք չի, որ ունենաք ակադեմիկոսի կոչում, դրանք ուրիշ բաներ են, այլ սրտի ներսում Աստված թաքնված կարոտով ձեր կոչումը, ձեր դիմումին է սպասում, գիտեք ինչ, ինչքան այսօր ցավով է ասում, ես կամքի ազատություն եմ տվել, կամքի ազատությունը չեմ հանելու ձեր վրայից, բոլորին սիրում եմ, իմ զավակներն եք, բայց մի մասը չի ընկալում, մանավանդ այդ երրորդ կենդանական մակարդակի, որոնք պատերազմում են, որոնք սխալ են ուտում, որոնք ատում են, որոնք նյութեր են օգտագործում, որ վնասում է իրենց հոգևոր մարմինը և այլ, ապա նրանք իրենց համար ստեղծում են իրենց դժողքը, դա իրենց գործն է, ես օրենքը ստեղծել եմ, ես խղճով, ես ենթարկվում եմ իմ օրենքներին, ես էլ եմ ստեղծել, ես էլ եմ ենթարկվում, բայց ես չեմ խղճում որևէ մեկի, որտեղ ես խիղճ ունեմ օրենքը պահելու, դուք էլ խիղճ ունեցեք, որպեսի օրենքը դուք պահեք և դուք հանցագործություն կանեք, եթե որևէ մեկին խղճում եք, խղճելը, խղճալ որևէ մեկի, ցանկացած մարդու կողմից հանցագործություն է,